Ձեր գնահատականը ո՞րն է, ինչու են կալանավորում եկեղեցու ազդեցիկ հոգևորականներին։ Մարդուն կալանավոր պետք չի դեր իրենց մարդկանց կալանավորեն։ Ով որ մի քիչ կուզի Հայաստանի պաշտպանն է, կալանավորում է։ Սխալ բան է։ Շատ վատ։ Դա մեր դեմ է, մեզ ա դեմ։ Մեր ժողովրդին, ինչու, որովհետև մենք հավատացյալ ժողովուրդ ենք, դրանք էլ չեն ուզում, չգիտեմ ինչ են ուզում մեր համար անեն, ավելի վատ բաներ։ Սխալ է, շատ սխալ է, այդ հիմարությունները, հիմար է։ Այդ եկեղեցու հարցը մեր տունն ա, մեր սրբությունն ա։ Ոնց թե քանդենք, ինչի համար, հիմա իրանց իմաստը ո՞րն ա։ Ինքը ոչ մի բան չի կարանի եկել։ Ժողովուրդ կա, ազգ կա։ Պրոստը շեղում ա ժողովրդին, մեկ էլ սրա վրա է շեղում, մեկ էլ նրա վրա է շեղում։ Մեկ էլ խփում ա, ասում ա, տես, խփեց, շեղում են նրա վրա։ Չէ, եկեղեցու ինքը ոչ մի բան չի կարա, բայց շատ բացասական եմ ես, բանա, այդ եկեղեցու ժողովրդի վրա որ հարձակվել է։ Դրանք մենակ Աստված կարա իրանց կարա, նեղի, հանի, դնի եւ այլ եւ այլ։ Ինքը գործ չունի։ Չէ, ես շատ գիտեմ այդ քոքումները, որ դուրս չկան իրա դեմը։ Ուրիշ ինչ կա դե։ Հետո մենք դենց ենք հասկանանք, որ նա դենց անում մինչև իր ընտրությունը անցնի։ Եկեղեցիներին կպնելը սխալ է, էլի դա։ Շատ վատ, որովհետև ինքը ուզում է մեր եկեղեցին քանդի։ Երևի մի այդ բանը ուզում սարքի, չգիտեմ։ Ես հավատացյալ եմ, тем более եկեղեցականներն հանդեպ ինչ որ արել ա, ես դա բառեր չեմ ճարում որ ասեմ։ Тем более Կարապետյան նկատմամբ։